Նորզելանդիայի մենք մեծ քանակ ենք ներգրում։ Նորզելանդիան նույնիսկ 7000 է ասել, այստեղ 6000 հարավիսյուն է այս կազմակերպության բնակ, այսինքն 3000 դոլարից 1 տոնայի մասին է խոսքը, բարձրացել է 6150 դոլարի։ Որոշ շապով ցածր է Ռուսաստանում, քանի որ Ռուսաստանը գիտեք գտնվում է, կարելի ասել, տնտեսական շրջապակումներ, սանկցիաներ են կիրառվում, այնտեղ ցածր է եւ որոշ պաշարներ, որոնք մեր գործարանները ներկրում են, հնարավորություն է տալիս որպեսի մանևրը եւ այն չափով չբարձրանա գները, ինչ որ համաշխարհային շուկան է բացել։ Հետո նկատի ունեցեք, որ որոշ ապրանքներ, սննդամթերքներ, դրանք բորսային ապրանքներ, ասենք շաքարավազը, այնտեղ ֆյուչերսային գործարքներ կան եւ այլ եւ այլ, այսինքն պայմանագրեր են կնքում, ուրեմն գալինգ բենիֆիտ եւ այլ եւ այլ։ Եվ այս տեսակետից ասենք մարածախ առևտրի, ասենք, օբյեկտներում գների բարձրացումը իհարկե հնարավոր է, որ այդ ժամանակային այդ հատվածը, որը հանգեցնում, ասենք, բարձրացել են համաշխարհային գները, մի որոշ ապահովումով է Հայաստան գալիս։ Մինչև Հայաստանում արձագանքում են, ասենք, ենթադրենք իջնում են։ Այսինքն այդ գների շարժընթացը կարելի է հետևել ամեն մի ապրանքատեսակի գծով, համացանցում մարջելի է եւ տեսնել դա ինչի կատարում։ Ուղղակի պետք չի այս թեմայի շուրջ որոշ այդպես շարկումներ անել։ Ես չեմ կարծում, որ մասնավորապես այս կամ այն արտադրանքի ներկրումով զբաղվածները ցանկանան, ուրեմն, որոշակի այսպես անհարմարություններ ստեղծել շուկայում եւ դիսկոմֆորտի մեջ հայտնվել։ Իհարկե հնարավոր է առանձին դեպքեր, ինչի համար կա տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնարարը։ Նա պետք է արձագանքի, որտեղ ես մասնավորապես ակնկալում էի, որ թանկացումների հետ կապված հարցեր կլինեն, դրա համար միայն կարակն էի այդպես նայել խորությամբ։ Եվ այստեղ ընդհանրապես համաշխարհային շուկայում եւ կատնամթերքները եւ ամբողջ ինչ որ բանը, դրանք թանկացել են։ Մի հետաքրքիր բան կա, չինական մշակույթում ընդունված չի եղել կարաքի օգտագործում, գիտեք, այդ դաշը, ասենք, խոշոր վճարամասունների հետ կապված ինչ մշակութային մոտեցումներ կա։ Բայց վերջին շրջանում Չինաստանում կտրուկ մեծացել է պահանջարկը կարաքի նկատմամբ, այսինքն նաև ընդունվել է, որ դա առողջական տեսանկյունից պահանջարկը մեծացել է, այո։ Այո, իսկ Չինաստանը, գիտեք, խոշոր սպառողների չարքում է եւ ամենախոշոր եւ արտադրողը եւ սպառողը կարաքի արդեն դարձել, եւ ամեն մի նման զարգացում Չինաստանի նման երկրում անպայման արձագանքում է ամբողջ աշխարհում։ Որոշ ժամանակահատված իջել էին, հետո նորից բարձրացան։ Այսինքն ինչ որ ապրանքատեսակների մասով եթե նայելու լինենք, ուրեմն տատանումները լինում են, բայց ընդհանուր առմամբ նախ մենք մի բան էլ պետք է հաշվի առնենք, Հայաստանը ծովային երկիր ունեցող երկիր է, լոգիստիկ խնդիրները, ուրեմն պետք է այսպես պատկերացնենք, որ դա արդեն միավորված ազգերի կազմակերպության փորձագետների հաշվարկն է, որ նման երկրները, ծովային երկիր ունեցող երկրները փորձում են արտահանման եկամտի 15%-ը, պատկերացրեք ներկրման ժամանակին այդպեսի ծախսեր են, լրացիչ, ռիսկերը մեծ է։ Այսինքն Հայաստանի դիրքը, կամ այսօր ես չեմ ուզում նշել տարածաշրջանային այդ բախումների հարցը, չեմ ուզում անդրադառնալ դրա, դա նշանակալի ազդեցություն ունի Հայաստանի տնտեսության վրա, նշանակալի ազդեցություն ունի նաև այդ բիզնեսների տեսակների վրա, որոնք զբաղված են Հայաստանում եւ իրենք մեծ ռիսկեր են կրում։ Եվ հնարավոր է, որ այդ ուշ արձագանքելը գների, ասենք, հատկապես հիչեցման ուղղությամբ, ես չեմ կարող ասել, դա պետք է վերլուծվի առանձին, դա այն պաշարն է ստեղծում, որպեսի այն կորուստների ժամանակ դա փոխհատուցի։